Ճգնավոր եմ ես, իմ հոժար կամքով, ոչ սև սքեմով, ոչ պարաջայով, ոչ խաչ խորանով, ոչ նշխար հացով, այլ իմ մենության լուր տարապանքով։ Սուզվել եմ անտակ հորձանուտը, անհուն վշտերիս մորմոքն եմ լսում, փական եմ դնում ապաշխարանքիս, սեփական եսից փախչել չի լինում։ Լռության նոտան ճրակն է հոգուս, ինձ համար խորթ են ափերը օտար, ճոխ վայրկներն ինձ հոգս են ու ցավ, վեր ու վարներում ես շատ եմ տկար։ Լույս տեսավ մեր համակաղակացի բանաստեղծուհի Դուխիկ Հայրապետյանի 4-րդ գիրքը։ Տարիների վեր կուտակելով իր մեջ փոթորկվող կյանքի ընթացքն այսօր նրա լռությունը ճաք է տվել։ Վերնագրում եմ ես, արտահայտվում, որ էլ չեմ կարողանում լռել։ Կուտակվել ամեջս այդ տարիների չարտահայտվածը, այդ հիշողությունները, ինչ որ անցել են, դրանք հենց այնպես չեն իմ հիշողությունները մնացել, որ այսօր ես վառ կարողանում եմ գրքին հանձնել։ Հայրենիքին, ընկերներին, բարեկամներին ուղված զոները, հումորային պատմությունները տեղ են գտել Դուխիկ Հայրապետյանի, լռությունը շճակ է տվել գրքի մեջ։ Նախանցած տարի շատ լավ տարի էր, իրար հետևից լույս տեսան իմ հերթական ժողովածուները, ուրախ բանաստեղծություններ ունեմ, ուրախ պատմվածքներ կան, բանը հումորային, բոլոր գրքերում էլ կան, հումորի էջեր ունեմ։ Ամենօրյա հոգսերը չեն խանգարում բանաստեղծուհուն ստեղծագործել։ Ես ամեն անգամ ասում, աշխարհը աշխարհով, ես իմ գրքերով։ Ես չեմ կարողանում և հասցնում էլ եմ, ամեն ինչը համատեղում եմ։ Իմ տան գործերը, իմ բարեկամների հետ շփում, իրանց հետ քայլելը, իմ երեխաների ուշադրությունը, ծաղիկներ եմ մշակում, այգի եմ մշակում, և որտեղ իմ այդ մուսան արդեն եկավ այդ մտքերը, ինձ ժամանակ դրանք չեն խլում։ Բավական է, իմ ձեռքին եղավ թուղթ, ինչ որ գրելու մի բան, եթե չի եղել կավիճով եմ վրաս բացել ու հետո սկսել պատրաստել, բանաստեղծություն դրա վրա եկել է։ Հրատարակման ճանապարհին օգնության ձեռք է մեկնել աջակցել Սյունիքի գրողների միության նախագահ Արկադի Ծատուրյանը, որի համարի շնորհակալությունն է հայտնում Դուխիկ Հայրապետյանը։ Ես երախտապարտ եմ մեր գրողների նախագահից, գրողների միության նախագահից Սյունիքի Արկադի Ծատուրյանից, ինքը մեծ աջակցություն, մեծ հովանավորություն արել իր գրախոսականով, իր լրի խմբագրելա, օգնելա ինքը ինձ, ես նրան շնորհակալ եմ, արև շատություն եմ ցանկանում։ Անելիք ու ասելիք շատ ունի Դուխիկ Հայրապետյանը, գրում է թե մանուկների, թե մեծերի համար։ Ես շարունակում եմ, գրելու եմ, ես հաջորդ գիրքը ասեցի, մանուկների գիրք է, ամբողջ մանուկների համար է, իսկ հաջորդը կլինի Հայացք ներսից պատմածկը, որ արդեն պատրաստում, աշխատում եմ։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, Լուրեր։